Լավ չեմ։ Խնդրում եմ Սառա մի բան տվեք։ Խմեմ էլի ծարավ եմ։ Արտակ։ Սպարտակ։ Մի խոսքով, Արտակ Սպարտակ։ Արտա Սառա մի բան ա ուզում։ Այդ ռոյալի բուչինո Սառա սարքեք ու բերեք խմենք։ Չ ասա որ լավն ա, հագեցնում ա, հովացնում ա, թարմացնում ա, լավն ա։ Շատ համով սուրճը, տրեք խնդրում եմ միատել էլ ես սուրճից սարքեք, բայց ես անգամ սառուցը մի քիչ շատ։ Երավ, անպայման, դու ավելի լավ ասա փողերը սուրը, ես բուչինոյից կտամ մի կում կանես։ Փող չկա։ Չկա, հա՞։ Դե որ չկա, մենք գնում ենք, դու կմնաս այստեղ, ամբողջ գիշեր կմտածես, թե որտեղից ես գտնելու այդ փողերը, առավոտ կգանք, ինձ կասես, որտեղ ես գտել փողերը, եղավ։ Բուչինոյի համար էլ շնորհակալություն։ Մի ոպե։ Մի ոպե էլի։ Ախր ես գիտեի, որ ես փողերի հետևից հաստատ գալու եմ, հաստատ։ Գոր ախպեր, եսի մեր շանսն այս փողերը պտի պահենք, կայֆեր անենք, կյանք վայելենք, լսենք Սարոյի երգը։ Սարոլը, չգիտես գլխիտ ինչ ա գալու, դու չգիտես քո աները ինչքան վախենալու մարդ ա, դետ ինչ էր անում, վաղ դելա դրանից անելու։